Բարև ձեզ հարգելի ընկերներ, ուշիի այցի մասին եմ ուզում խոսամ, Ուրսուլա ֆոն դեր Լայենի, Գերմանիայում հեգնանքով իրան ասում են ուշի։ Ուրեմն, գիտեք ամենա նվաստացուցիչը որն է, ամեն Նիկոլի համար էլի։ Ամեն անգամ, որ ես ուշիները, մակրոնները, դրանք այդ որ գալիս են Հայաստան, ամենաչսիրված դեմքերը Եվրոպայում, ամենաչսիրված, վարկանիշով ամենացածր դեմքերը, ամեն անգամ, որ գալիս են Հայաստան, մինչև Հայաստան գալը, եթե նկատել եք, մի հատ գնում են Ադրբեջան, Ալիևին, Նիկոլի Խազյայինի մոտ, ու գիտեք ինչ տպավորություն է, որ պատկերացրեք ոնց որ մի հատ սենց հարևանի շանը ուզենաս էթաս տենաս կամ տանես մանտաս մի հատ եթաս Խազյայինից հարցնես կարամ շնիկիտ մի հատ տենամ հանեմ մանտալու գնում են Ալիևից ոնց որ ուզենան Ալիևից մի հատ սկզբից խորհրդակցեն Ալիևի հետ նոր գան իրա շնիկին տենան Հայաստանում էլի այդ տպավորությունն է իմ մոտ ամեն անգամ որ սրանք գալիս են Հայաստան ու անպայման մի հատ է Ադրբեջան են նախորդ կետում կամ հետո որ մի հատ աչոտ տան Ալիևին էլի իր շնիկի հետ ինչ են պայմանավորվել Հայաստանում ու ամենաչսիրված դեմքերը սրանք են Եվրոպայում գիտեք Հայաստանի այդ արևմտամետությունը որ կա իրականում դրանք արևմտամետ չեն որովհետև իրանք այս պերսոնաժների ոտերի տակ սողում են Ուրսուլա, Ուշի ֆոն դեր Լայենի, Մակրոնի, Չարլզ Միշելի, ամեն անգամ որ գալիս են Հայաստան, Կայա Կալասի, ամեն անգամ որ գալիս են Հայաստան, sense քութիկի նման քծնում են, ոտերի տակ սողում են, ուզում են ամեն ինչ անեն, որ sense դուր գան, sense բաներ են անում, բայց իրականում, ասենք, այդ քայլերով, այդ ձեր պահվածքով, որ տենց քծնում եք ու sense քութիկի նման ընկնում եք սրանց ոտերը, էլի եմ ասում, ամենաչսիրված պերսոնաժներն են սրանք Եվրոպայում, չընտրված Եվրախորհրդարանի, մանավանդ այդ ուշին ոչ մեկ չի ընտրել, ոչ մեկ, որևէ մեկը Եվրոպայում չի, մի հատ ձայն չի ստացել ինքը ու դրանով, որ դուք տենց քութիկի նման ընկնում եք սրա ոտերը, ուզում եք դուր գաք, ասենց ընկնում եք Եվրոպայի ժողովրդի աշկից, որովհետև մի բան է Եվրոպան, օրինակ ես ինձ համարում եմ, եթե դուք մտածում եք դուք եք ինչ-որ պրո-արևմտյան, ես ես ասեմ, ես ձեզնից ավելի շատ պրո-արևմտյան եմ, որովհետև ես հարգում, սիրում եմ Եվրոպայի մշակույթը, Եվրոպայի արխիտեկտուրան, ճարտարապետությունը, Եվրոպայի պատմությունը և ես տենում եմ, որ այդ պերսոնաժները, որի ոտերի տակ դուք սողում եք Հայաստանում, իհարկե ոչ բոլորը, ի նկատի ունեմ, ինձ թվում է հասկանում եք էլի, դրանք այն պերսոնաժներ են, ում ատում է Եվրոպայի ժողովուրդը, ու դուք այդ ձեր պահվածքով ընկնում եք Եվրոպայի ժողովրդի աշկից, որովհետև հենց դրանք, այդ Ուրսուլաները, Մակրոնները, Միշելներն ու Կայա Կալասները, դրանք աշխատում են Եվրոպայի ժողովրդի դեմ, ոնց որ դուք եք աշխատում հայ ժողովրդի դեմ, նույն կերպ է դրանք աշխատում են Եվրոպայի ժողովրդի դեմ, ինձ թվում է Եվրոպայի ապրող մարդիկ, ովքեր որ, հայերը, ովքեր որ մի քիչ հետաքրքրված են քաղաքականությունով, հասկանում են, ինչի մասին եմ ես խոսում։ Սկանդալնային մի հատ անձնավորություն է ուշին, ով առաջ ասում եմ, Գերմանիայի պաշտպանության նախարարն էր 2019 թիվը, հետո ես իմ ինչ սկանդալների մեջ էր էլի, ներգրավված, Գերմանիայում ամենաչսիրած պաշտոնյան էր ինքը, սաղ ատում են Գերմանիայում ուշին, ու տենց ստիպված թողեց փախավ Բրյուսելի խորհրդարան, որտեղ որ էլի ինչ-որ կորոնայի սկանդալների մեջ հայտնվեց,
Էլի նույն բանը, որ ինքը արել էր Գերմանիայում, նույն բանը արեց Եվրո խորհրդարանում։ Ինչ որ կորոնայի, հա, ինչքան գիտեմ, Pfizer-ի, հա, ամերիկական կամպանիայի կորոնայի այդ պատվաստամիջոցների կոնտրակտների հետ կապված ինչ որ էլի խարդախություններ էր արել, հա, կոռուպցիայի ինչ որ սկանդալների մեջ էր, COVID-ի այդ պատվաստամիջոցների հետ կապված։ Հետո Pfizer-ի շեֆի հետ ինչ որ SMS-ներ էր գրվել, հետո որ այդ բանը, այդ հանձնաժողովը եղավ, որ պետք է այդ հետազոտեին ինչա իրականում կատարվել, չկային այդ SMS-ները, ջնջել էր ուշին։ Ուշին ջնջել էր այդ սկանդալային SMS-ները, որ ոչմ մի հատ sense խուլիգան կա, պերսոնաժ է ինքը, Եվրոպայում ամենաչսիրված անձնավորությունն է, բոլորը ատում են իրեն։ Ու էլի եմ ասում, Հայաստանում, որ տենց նիկոլականներով ու այդ եվրա իբր արևմտամետներով ընկնում եք սրանց ոտերը ու սողում եք իրանց ոտերի արանքը, ընկնում եք իրական եվրոպական ժողովրդի աշկերից, որովհետև Եվրոպան ունի երկու կողմ, մեկը այդ ցենտրալիստական Եվրամիությունն է, Բրյուսելի խորհրդարանի հետ պերսոնաժներն են, ովքեր որ որևէ կապ չունեն ոչ Եվրոպայի ժողովրդի հետ, ոչ Եվրոպայի մշակույթի հետ, ոչ Եվրոպայի պատմության հետ եւ աշխատում են ընդդեմ Եվրոպայի ժողովրդի։ Իսկ մյուս կողմը Եվրոպայի ժողովուրդն է, Եվրոպայի մշակույթն է, Եվրոպայի պատմությունն է եւ Եվրոպայի հա այսօրվա խնդիրները, որոնք որ շատ մեծ են ու ես ավելի շատ այդ կողմն եմ, բոլորը շատ լավ գիտակցում են, որ Հայաստանը երբեք չի կարա դառնա Եվրամիության անդամ, երբեք, դա պարզապես բացառվում է, համագործակցություն այո կարա լինի, բայց ոչ այդ ուժերի հետ, ոչ այդ ուժերի հետ, ոչ այդ խուլիգանների հետ, դուք, ասենք, ոնց որ ընկնում եք այն մարդկանց ոտերը, ովքեր որ Եվրոպայում չեն կարա ազատ իրանց ժողովրդի մոտ ման գան։ Երբեք դուք գիտակցելու, որ ձեր արևմտամետությունը իրականում արևմտամետություն չի, ու դուք համագործակցում եք սխալ ուժերի հետ Եվրոպայում։ Այն ուժերի հետ, ովքեր որ ոչ Եվրոպայի ժողովրդի օգտին են աշխատում, ոչ էլ հայ ժողովրդի օգտին են աշխատում։